Բարև ձեզ, հարգելի սովորողներ։ Այսօր մենք ուսումնասիրելու ենք Վահան Թոթովենց, հայ դասական հրապարակախոս մանկավարժ գրողին։ Այսօր իրականացնելու ենք նոր նյութի հաղորդման դաս եւ մի Ուշադիր դիտիր տեսանյութը։ Ունենք համապատասխան աշխատանքներ։ Խնդրում եմ լինել ուշադիր։ Վահան Թոթովենց։ Մայրս գնում է գոմ կովը կթելու։ Գնում է և երկար ժամանակ չի վերադառնում։ Քա աղջի, հարսն ի՞նչ եղավ։ Հանկարծ բացականչում է հորաքույրս։ Գոմ գնաց ու չեկավ։ Վազում են գոմ, տեսնում են մորս, կովի մոտ նստած, գրկում մի կապուտաչյա երեխա։ Այդ երեխան ես էի։ Ճամփորդություն։ Կառքը սլանում է հին հռոմեական ճանապարհով դեպի ծովը։ Մի առավոտ տեսնում եմ ծովը։ Ո՞ւր է ծովը և ո՞ւր է երկինքը։ Սահմանագծերը գրկել են իրար։ Ծովը։ Հիշեցի հպարտությամբ, որ հայրս ինձ կանչում էր. «Իմ ծովաչվի տղաս»։ Այո, հավանեցիք։ Այո։ Հիմա ուշադիր տեսանյութին համապատասխան ունենք ձայնային ազդանշանով առաջադրանք։ Խնդրում եմ լսեք ձայնագրությունը։ 7-րդ դասարանցիներ։ Հուսամ մեծ ուշադրությամբ դիտեցիք մեր րոպեական տեսանյութը։ Այժմ կսպասեք տեսանյութի համապատասխան թերթիկներ, որը լրացրեք ինքնուրույն։ Խնդրում եմ եղեք ուշադիր և երեք բառից բաղկացած թերթիկը լրացրեք արագ։ Տեսնում եմ, մտածում եմ, հարցնում եմ։ Այդ երեք բառերը թերթիկի վրա։ Լրացրեք ուշադիր և ձեզ մաղթում եմ հաջողություն։ Այս փուլում իրականացնելու ենք հետազոտում։ Դասագրքի Վահան Թոթովենցի կենսագրական հատվածը արդեն լավ ուսումնասիրած կլինեք, որ հանձնարարված է կարդալ տանը, ճիշտ է։ Այո։ Հիմա կազմում ենք կախարդական հարցեր։ Ինչպես ենք կազմում։ Բացում ենք տետրերը, օգտվելով դասագրքի հատվածից, կազմում ենք հետևյալ հարցադրումներով հարցեր. ով, ինչ, որտեղ, երբ, ինչու, ինչպես։